Միացյալ Նահանգ ներում ծեծի են ենթարկել դեր ասանսոս Կարապետյանին, նա այդ մասին հայտնել է Facebook-յան իր էջում ուղիղ եթերի միջոցով։ Սվետաֆորի տակ կանգնած դու պինգեքով հասնում եք ու հետևիցս խփում եք, ավտոս ջարդում եք, խփում եք գլխից, ուզում եք ինձ սպանեք, գիտեք վախենալու եմ ձեզանից, չեմ վախենում, ոչ ձեզանից, ոչ մեռնելուց, ասել է վերջինս։ Ներկայացնում ենք տեսանյութը։ Բարև ձեզ։ Սվետաֆորի տակ կանգնած դու պինգեքով հասնում եք, հետևիցս խփում եք, ավտոս ջարդում եք, խփում եք գլխից, ուզում եք ինձ սպանեք, գիտեք վախենալու եմ ձեզանից, չեմ վախենում, ոչ ձեզանից, ոչ էլ մեռնելուց։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։ Պատասխանները կտայ հաթ-հաթ։ Հայր, էլի հայրը, էլի հայրը, ահա որ վիրավորված եմ, էսի էր էլի, որ մարդիկ մտում են էջերով, սկսում են խոսալ, վիստուպատ հլել, որ ես ինչ ա կատարվում, ես ինչ ա կատարվում, սենց հարեցին Ֆրանսիայում, սենց հարեցին այսին որդը, այդ ժամանակ մարդիկ առիթավորվում են։ Էսի ուղղակի կինո էր ապրում։ Ու նորից եմ ասում, իմ ձեր բոլորի զանգին են սպասում, ով է իմ հետ հարց ունի, սաղիտ պատրաստ եմ հաթա տենալու։ Մենակ տղամարդու պես, զանգեք, նստեք դեմս նայեք, աչքերից փիչ խոսացեք, արա։ Էսի ձև չէր։ Դու բիլկն վեկալում եք կայնած Սվետաֆորը, գալիս եք ավտոս եք ջարդում, խփում եք գլուխս եք վնասում, ինձ եք վնասում, ինչի՞ կսպանելու ենք, ես ենք անելու, այն ենք անելու։ Նորից եմ ասում, չեմ վախենում, սպասում եմ բոլորիդ հաթ-հաթ, զանգեք, ձեր զանգին են սպասում, հաթ-հաթ բոլորիդ կհանդիպեմ, ես խոսք եմ տալի։ Բայց սենց էսի լուրջ եմ ասում, ես գիտեի, որ հայ ա, որտեւ հայրեներ խոսում էր, ասում էր, «Էդ ի՞նչ կինու եք նկար, էդ ի՞նչ եք անում հանցագործ աշխարհի, խեք ձերառնում, խեք ձերառնեմ Հիսուսին»։ Էսա, սա կինու է, վերջը պետք է հասկանալ, թե չհասկանալ դուք։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թեպերի, որովայնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։